Փյունիկ հաշման դամների կենտրոնում շահառուների տեղափոխության խնդիրը ծագեց, երբ կենտրոնը կանգնեց ֆինանսական խնդիրների առաջ։ Ֆլայ կազմակերպության կողմից տրամադրված գումարի շրջանակում ձեռք բերված դիսվառելիքի միջոցով մոտ 3 ամիս լուծվեց խնդիրը։ Հաշման դամները ամեն օր հնարավորություն ունեցան հասնել կենտրոն ու մասնակցել ոչ միայն Ֆլայի հովանավորությամբ կազմակերպված ամառային ճամբարին, այլև հետագա օրերին հասնել Փյունիկ և մասնակցել տարբեր դասընթացների։ Սակայն Փյունիկը կրկին կանգնեց դիզվառելիքի ձեռք բերման խնդրի առաջ։ Ամսական 30,000 դրամ կամ 70 ԱՄՆ դոլար է անհրաժեշտ խնդիրը լուծելու համար։ Բազմակի հաշմանդամություն ունեցող անձինք սպասում են բարի կամքի տեր մարդկանց, որ կարողանան Փյունիկ հասնել և կազմակերպել իրենց առօրյան։ Փյունիկում նրանք ներգրավված են առողջապահական, կրթական, մշակութային և մի շարք այլ ծրագրերում, ինչը նպաստում է հաշմանդամների ինտեգրմանը հասարակությանը։